Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների համար սկսում ենք բնակության ծախսերի աջակցության ծրագիր։ Յուրաքանչյուր ընտանիքի բնակության ծախսերը հոգալու համար մեկ անձի հաշվով կտրամադրվի ամսական 40 000 դրամ, գումարած ևս 10 000 դրամ մեկ անձի հաշվով կոմունալ բոլոր ծախսերի համար։ Այս ծրագիրը կմեկնարկի հոկտեմբերի 1-ից և կգործի առնվազն 6 ամիս։ Ծրագրի շահառու կլինեն բոլոր բռնի տեղահանվածներն անկախ տարիքից։ Բացառություն կլինեն այն ընտանիքները, որոնք Հայաստանի Հանրապետությունում ունեն բնակարան, ինչպես նաև խնամքի հատուկ կենտրոններում գտնվող անձինք, որոնք չեն կարող բնակարան վարձել։ Նախապես հայտարարված յուրաքանչյուր բռնի տեղահանվածի 100 000 միանվագ դրամների վճարումը կսկսվի հաջորդ շաբաթ։ Վաղը հումանիտար կենտրոնի ժամը 12:00-ի եթերում մանրամասները կներկայացնի փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների խնդիրները կշարունակեն գտնվել մեր շարունակական ուշադրության կենտրոնում։